հայրենակիցներ, սիրելի երիտասարդներ, Հանրապետության հրապարակի այս արարողությանը հետևող մեր սփյուռքի բոլոր հայրենակիցներ, հայ ժողովուրդ, այսօր մենք կանգնած ենք այս հրապարակում որպես մեկ ազգ, մեկ ձայն, մեկ անկոտրում կամք, մեր ջահերի վառ կրակներով, մեր անկոտրում կամքով։ Սա հիշողության մոմավառություն չէ, սա պահանջի կրակաերթ է։ Այս ջահերը, որ մեր ձեռքերում են, լույս չեն միայն, դրանք կրակներ են մեր նախնիների հիշողությունը հավերժացնող։ Դրանք 1.5 միլիոն սպանված հայերի ոգու կրակն են Մեծ Եղեռնի դժոխքից։ Մենք այստեղ ենք որպես նրանց ժառանգորդ, որ չի մոռանում, որ չի լռում։ Մենք եկել ենք վկայելու, բարձրաձայնելու, որ հայ ժողովուրդը ոտքի է, նրա պայքարը անավարտ, նրա կամքը անսասան, հանուն արդարության, հանուն կանխման, ի դեմս ուրացման։ Ցեղասպանությունն ավարտված չէ, քանի դեռ ժխտումը պետական քաղաքականություն է։ Եթե Թուրքիան հրաժարվում է պատասխանատվությունից, երբ Ադրբեջանը կտրում է Արցախի հայության արմատները, երբ մեր իշխանությունները լռում են ազգային հիշողությունը դիվանագիտության սեղանին ծախելու համար, որովհետև առանց ճշմարտության չկա խաղաղություն, չկա արդարություն, առանց պատասխանատվության չկա ապագա։ Մեր պահանջը հստակ է ու անդրդվելի։ Թուրքիան պետք է ճանաչի հայոց ցեղասպանությունը որպես պատմական փաստ, որպես մարդկության դեմ հանցագործություն, որպես նախադեպ, որ չի կրկնվի այն։ Քանի դեռ հերքում ես ցեղասպանությունը, մեղսակից ես դրան։ Միջազգային հանրությունը պետք է դադարի խաղալ երկդիմի բառախաղերի վրա, հստակ ճանաչի դրանով, իսկ կանխելով հետագա ցեղասպանությունները։ Այսօր, երբ մեր պետությունը պետք է ամենաողջամիտ ձայնը լինի հայոց ցեղասպանության ճանաչման հարցում, մենք տեսնում ենք անպատասխանատու զիջումներ, ուրացում։ Այն իշխանությունը, որը ցեղասպանության հիշողությունը վերածել է դիվանագիտական փոխանակման առարկայի, պետք է հասկանա, ազգային հիշողությունը իշխանության սեփականությունը չէ, դա ժողովրդինն է։ Այս իշխանությունն այսօր մոռացության քաղաքականություն է վարում, երբ դեսպանատներում չեն խոսում ցեղասպանության մասին, երբ հարաբերությունների նորմալացում ասելով խոսում են իբր առանց նախապայմանների, բայց կատարում են անդադար Ադրբեջանի ու Թուրքիայի բոլոր պայմանները։ Երբ Արցախի 120 հազար տեղահանվածների համար ոչ մի միջազգային վճիռ չկա, սա պարզապես սխալ չէ, սա ազգային ուրացում ու դավաճանություն է։ Սա լռելյայն համաձայնություն է ժխտման և ուրացման հետ։ Մենք չենք հաշտվել, չենք հարմարվել, չենք լռել։ Մեր երթը սա է, մեր ճանապարհը հստակ։ Այսօր նոր սերունդ է բարձրանում, զորացած հիշողությամբ, լցված արդարության ծարավով ու պատրաստ պայքարի։ Այսօր այստեղ կանգնած ենք Սարդարապատի հերոսության արյունը մեր երակներում, արցախյան պայքարի հաղթանակի ժառանգությունը մեր հոգում, ազգային հիշողությունը մեր խղճում։ Այսօր այստեղ մենք ուղերձ ենք հղում, ուղերձ աշխարհին, ուղերձ մեր սերունդներին, ուղերձ մոռացությանն ու ուրացողին։ Ձեր ներկայությունը խոսք է, որ հայ ժողովուրդը չի մոռացել, չի նահանջել, ու շնորհակալություն հատիկ-հատիկ բոլորիցդ, որ այստեղ իր ներկայությամբ ասում է. այս իշխանությունը չէ Հայաստանը, Հայաստանը հայ ժողովրդի կամքը դուք եք։ Շնորհակալ ենք ձեզանից։ Մեր պայքարը շարունակվում է։ Ոչ ոք չի կարող մեզ սովորեցնել մոռանալ։ Իշխանության լռությունը մեղսակցություն է, մեր պայքարը ազգային պատվախնդրություն։ Ձեր ներկայությունը նաև ուղերձ է Թուրքիային։ Թեև անկեղծ ասեմ, տարիներ առաջ իբրև դաշնակցական բոլորիդ անունից հայ ժողովրդի ուղերձը Ստամբուլում Էրդողանի աչքերի մեջ եմ նայել։ Մի ուրացիր, մի նահանջիր, մի լռիր։ Պահանջիր, պայքարիր, վառ պահիր, մինչև հաղթանակ, հաղթանակ։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, արդեն 26 տարի շարունակ Դաշնակցության երիտասարդական միությունը կազմակերպում է ջահերով երթը, որպեսզի վառ պահի հայ երիտասարդության մեջ պայքարի ջահը և ցույց տա թշնամուն, որ որևէ ժամանակ, որևէ իշխանություն, որևէ իրավիճակ չի կարող ստիպել մեզ ետ կանգնել մեր արդար պահանջից։ Խոսքը փոխանցում եմ ՀՅԴ Հայաստանի երիտասարդական միության վարչության ներկայացուցիչ Ժորա Ավդալյանին։ Ողջույն պահանջատեր հայ ժողովուրդ, ողջույն պահանջատեր հայ երիտասարդ։ Այսօր այստեղ ապրիլի 24-ի նախօրյակին